Առաջադրումների ավարտից ընդամենը 6 օր առաջ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը լքում է Սեյրան Օհանյանի գլխավորած դաշինքը։ Կուսակցության առաջնորդ Արամ Սարգսյանն այս մասին տեղյակ է պահել անձամբ պաշտպանության նախկին նախարարին, բարձրաձայնելով սկզբունքային տարաձայնությունների մասին։ Նրանք, ովքեր փորձում էին այս դաշինքը ձևավորել, խախտվեց բոլոր դաշինքային սկզբունքները։ Այսինքն, առաջին հերթին պետք է ձևավորվեր խորհուրդ այն կուսակցությունների ներկայացուցիչներից, որոնք պետք է համաձայնեցված որոշումներ ընդունեին, կոնսենսուսային որոշումներ ընդունեին։ Չեղավ այդպիսի բան։ Արամ Սարգսյանի խոսքով ձևավորված դաշինքն այդպես էլ չի կազմել նախընտրական միասնական ծրագիր։ Մինչև վերջին պահն իրենք չեն իմացել, թե ովքեր, որ ուժերն են ընդգրկված դաշինքում։ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը, հիշեցնեմ, հուշագիր ստորագրել էր Վարդան Օսկանյանի համախմբում և Վիկտոր Դալաքյանի երրորդ հանրապետություն կուսակցությունների հետ, հայտարարելով, որ դաշինքը Սեյրան Օհանյանն է առաջնորդելու։ Ամբողջովին կենտրոնացած էին, այսպես ասած, ցուցակի կազմման հարցի վրա, այսինքն թե ով ինչքան հնարավոր տեղ ունենա եւ ինչ տեղ գրավի եւ այլն եւ այլն։ Այս ամենի ձեռնելով մենք հիմա հայտարարում ենք, որ չեղած դաշինքից դուրս են գալիս, այդպես է ստացվում, այսինքն մենք չեղարկում ենք մեր մասնակցությունը այն հայտարարության հետ կապված, որը արել ենք 3 կուսակցություններով։ Սեյրան Օհանյանից Արամ Սարգսյանը բացատրություններ չի ստացել, ասաց դրա կարիքը չունի։ Մնացած արդեն իրենց գործն է, ես իրենց բոլորին հաջողություն եմ ցանկանում, եթե իհարկե կլինի այդ դաշինքը, եւ չգիտեմ ում հետ կլինի այդ դաշինքը։ Արամ Սարգսյանը թերևս ակնարկում է մամուլում շրջանառվող լուրերը, որ 27-ի էլ դաշինքը լքելու է Վիկտոր Դալաքյանը։ Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալն առայժմ չի մեկնաբանում այս տեղեկությունը։ Հուշագիրը ստորագրած երրորդ կուսակցության համախմբման խոսնակը մինչդեռ արդեն չի բացառում, որ ի վերջո իրենք միայնակ մասնակցեն ընտրություններին։ Եթե անգամ հնարավոր չլինի դաշինքով գնալ ընտրությունների, ինչը բնականաբար մենք շատ ենք ցանկանում եւ ամեն չանք գործադրել ենք այդ ուղղությամբ, համախմբում կուսակցությունը հնարավոր է նաեւ որոշում կայացնել միայնակ գնալու եւ մենք վստահ ենք մեր ուժերի վրա։ Այս դեպքում, սակայն, անորոշությունն ավելի կխորանա անձամբ Սեյրան Օհանյանի շուրջ։ Նա որևէ կուսակցության չի անդամակցում ու դաշինք չկազմելու դեպքում կհամաձայնի արդյոք ընդգրկվել Օսկանյանի կուսակցության ցուցակում։ Արամ Սարգսյանի հեռանալու մասով համախմբման խոսնակ Արեք Նազմանուկյանը փոխանցեց, ընդունում են իգիտություն։ Սկզբունքները, որոնք հիմք էին հանդիսացել դաշինքը ստեղծելու համար, որևէ փոփոխության չեն ենթարկվել։ Տարակարծությունների, տարաձայնությունների մասին տեղեկություններ չունեմ, բայց եթե անգամ խնդիրը ցուցակների հետ է կապված, ապա դա շատ երկրորդական եւ շատ անկարևոր հարց եմ ես համարում, որովհետեւ առավել կարևորը համախմբելն է, ընդդիմադիր բևեռ իշխանության այլընտրանքային բևեռ ձևավորելն է։ Սա հարված է դաշինքին, փաստորեն ստորագրած 3 ուժերից մեկը հեռանում է հայտերը ներկայացնելուց ընդամենը օրեր առաջ։ Ես չեմ կարծում, որ հարված է, որովհետեւ մենք ինչպես որ սկսել ենք մեր աշխատանքները շատ ակտիվ, վստահ, այնպես էլ շարունակում ենք։ Վերջին պահին հասցված հարված չէր սա արդյոք դաշինքին։ Արամ Սարգսյանը նույնպես կարծում է, որ ոչ, հակադարձում է, դեռ վերջին պահը չէ։ Մենք չենք ջելատողը, մենք չենք ուզել, որպեսզի չկայանա։ Հավաստիացրեց իր մտերիմ ընկերը, Ռուսաստանի Հայերի Միության նախագահ Արա Աբրահամյանը, ազդեցություն չի ունեցել այս որոշման վրա։ Արամ Սարգսյանը բանակցությունները վարելու այլ ուժերի հետ փորձելով այնուամենայնիվ մասնակցել առաջիկա ընտրություններին։ Անհամատ ավելի լավ կլինի, եթե մենք զուլալված, այսպես ասած, կազմով գնանք, քան թե ուրեմն այս անորոշության մեջ